Անհարությունյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք պատասխանելու ազատության հարցին։ Մոտ 1 տարի առաջ տեղի ունեցավ ապրիլյան պատերազմը, ինչպես նշեցի, 1 տարի է անցել այդ պատերազմից։ Հակամարտությունը կարգավորված չէ, կողմերը հայտարարել են ավելի լուրջ հնարավորություններ ունեցող սպառազինության ձեռքբերման մասին։ Ինչ եք կարծում, սահմանին, ուժերի հավասարակշռության մեջ անցած 1 տարվա ընթացքում իրավիճակը փոխվել, թե խոշոր հաշվով ամեն ինչ նույնն է մնացել։ Չէ, բնական է, հակամարտության սկզբից մինչև այսօր իրավիճակը միշտ փոխվել է եւ գնացել է ավելի զարգացում սպառազինության ձեռքբերման տեսանկյունից, մարտավարությունն է փոխվել, բնական է, այն գործընթացն է, որը փոփոխության ենթակա է, մի մշտական գործընթաց է։ Ինչ վերաբերում է, թե ասենք, թե հիմա գնահատենք, թե ինչ հավասարակշռություն կա, թե ոչ, ուրեմն դա միանշանակ կարող եմ ասել, որ միայն հավասարակշռությունը ռազմաքաղաքական ապահում այսօրվա կայունությունը և թույլ չի տալիս Ադրբեջանի կողմից, որ նա սկսի լայնածավալ պատերազմ։ Ինչ որ վերաբերվում ասենք, թե այն դիվերսիաներին, որը տեղի ունենում սահմաններում, ապրիլյան գործողություններին, ապա մենք պետք է գիտակցենք և հասկանանք, թե ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը իրականացնելով այդ գործողությունները։ Նա դրա միջոցով փորձում է վախի մթնոլորտ ձևավորել և ազդել Ղարաբաղի և Հայաստանի քաղաքականության վրա, որպեսզի հայկական կողմերը գնան զիջումների Ղարաբաղյան հարցում։ Իսկ զիջումը որն է, իրանք չեն բավարարվում այն հայտարարությունով, որ հայկական կողմերը պատրաստ են, ասենք, թե կարգավիճակ տարածքների դիմաց այդ ձևաչափի, նրանք ուզում են զիջում իրանց հասկանալով, դա նշանակում է ամբողջովին Ղարաբաղը և տարածքները վերադարձվեն Ադրբեջանին։ Սա եթե մենք վերադառնանք սահմանին իրավիճակին, ինչքանով է այն փոխված, ինչքանով է ուժերի հավասարակշռությունը հենց սահմանին, սպառազինության հավասարակշռությունը փոխված, ինչ է տեղի ունեցել անցած 1 տարվա ընթացքում ռազմատեխնիկական առումով, այսպես ասենք։ Դե երբ որ մենք խոսում ենք հավասարակշռության մասին, խոսել շփման գծում, դա հնարավոր չի, դա չի կարելի գնահատել միայն շփման գծում, որտեվ հավասարակշռությունը դա ամբողջ բանակի սպառազինությունն է, դա նշանակում է մարտական պատրաստությունը զորքերի, բարոյական վիճակը, նաև բնակչության, այդ հաշվի առնելով գումարած դրան քաղաքականությունը, արտաքին դաշնակիցները և չեզոք պետությունները, երբ որ այդպես կարելի է գնահատել, շփման գծում գնահատելը դա կլինի մեթոդիկապես շատ սխալ։ Երբ որ մենք խոսում ենք այդ բանի մասին, այո, Ադրբեջանը ունի առավելություն տեխնիկայի տեսանկյունից տարբեր զինատեսակներից, տակտիկական, բայց երբ որ մենք գնահատում ենք գլոբալ և ընդհանուր, ապա այստեղ Հայաստանը ունի առավելություն, որտեղ Հայաստանը ունի այնպիսի զինատեսակներ, որը չունի Ադրբեջանը, և դա Հայաստանին թույլ է տալիս ոչնչացնել Ադրբեջանի ամբողջ տնտեսական, ռազմական և այլ ներուժը։ Սա է մեր առավելությունը։ Գումարած դրան, այստեղ գործի մեջ է մտնում նաև այն հանգամանքը, որ Ադրբեջանը չի կարող հարձակվել Հայաստանի վրա, ինչի մասին նա միշտ շեշտում է, որ ինքը չի հարձակվելու Հայաստանի վրա, որտեվ դա արդեն կբերի նրան, որ ոնց որ մենք գիտենք, կմտնի ուժի մեջ հայ-ռուսական հարաբերությունները և ՀԱՊ կազմակերպության։ Այնպես որ այստեղ մենք ունենք լրջագույն առավելություն, մենք կարող ենք օգտագործել նաև մեր զորքերի, իսկ մենք համաձայն մեր մարտական ռազմական դոկտրինայի, մենք հանդիսանում ենք երաշխավոր Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը։ Այնպես որ մենք կարող ենք օգտագործել մեր հայկական բանակը և մեր սպառազինությունը Ղարաբաղում, որպեսզի կանխել այն հարձակումը հնարավոր, որը կարող է լինի Ադրբեջանի կողմից։ Սա է մեր առավելությունը։ Հատկապես ապրիլյան պատերազմից հետո այն ռազմավարություն, այն ռազմական, ռազմական դիվանագիտական ռազմական, որը Հայաստանը տարիներ շարունակ կիրառել է Ադրբեջանին, այսպես ասենք, զսպելու համար,
քննադատության ենթարկվեց։ Մարդիկ ասում են, տեսեք, այդ ստրատեգիան չաշխատեց, այն չկանխեց ապրիլյան պատերազմը, մենք ունեցանք տարածքային կորուստներ, մենք ունեցանք հսկայական զոհեր, անհանգիստ իրավիճակը սահմանին շարունակվում է, զոհերը շարունակվում են, հա, մարդիկ զոհվում են։ Կարևորագույն հարց է, որ այն ըստ էության չի երաշխավորում, որ Ադրբեջանը կրկին, հա, չի հարձակվի։ Դուք ինչ գնահատական ունեք Հայաստանին, արդյոք հարկավոր չէ նոր ստրատեգիա, այն ինչ որ վերաբերում է Ադրբեջանին։ Ստրատեգիան չի կարող փոխվել, ով խոսում է դրա մասին, դերի պատկերացում լավ չունեն, ինչ է նշանակում փոխել ստրատեգիա։ Ստրատեգիան կարող է լինել պաշտպանողական, հարձակողական եւ այլ ձևով։ Ինչ որ իրականացնում է Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղը, ասենք թե, եւ պաշտպանական այն դոկտրինը, որ կա, դա համապատասխանում է ստեղծված իրավիճակի։ Մենք ինչա պետք հարձակվենք, մենք ինչ պետք անենք, ռմբակոծենք Բաքուն, օգտագործենք Իսկանդերներ եւ Սկադներ այսօր։ Ամեն ինչ ունի իր ժամանակը։ Եթե Ադրբեջանը գնա լայնածավալ պատերազմների, ապա դա օգտագործվելու անկասկած։ Եվ դա Ադրբեջանը գիտակցում է, եւ սա ունի զսպող դեր։ Դրա համար ինքը չի գնում լայնածավալ պատերազմի։ Եթե մենք գնահատենք ապրիլյան գործողությունները, դա կնհայտ է դառնում, որ ինքը սկսելով ապրիլի 2-ին գիշերը, ապրիլի 3-ին արդեն խտվել է զինադադար, ինքը, որտեղ հասկացել է, որ հայկական ուժերը պատրաստվում են հակահարվածի, եւ ինքը կստանա լրջագույն հարված ու կորուստներ կունենա։ Բայց ինքը տարածքային ձեռքբերումներ ունեցավ։ Մի րոպե, ես դրան կանդրադառնամ։ Սա է մարդը, որը սկսում է պատերազմ, գործողություններ, ինքը հարձակվում է, ունենում է կորուստներ անչափ շատ մենք, եւ ինչ խնդիր ան դրել, նույնիսկ նա մի բնագավայր չի վերցրել, մի բնագավայր, ինչը ինքը ինչ խնդիր է դնում ռազմաքաղաքական, եւ նույնիսկ այսօր Ադրբեջանում ռազմական էքսպերտները Ադրբեջանի դրա մասին խոսում են, ինքը սկսելով հույս ունենալով, որ ինքը կհասնի շփման գծի փոփոխության, ինքը չի դրել խնդիր լայնածավալ պատերազմ կամ Ղարաբաղի վերադարձը, որտեվ ակնհայտ էր ու եւ դա հիմա բոլորը դրա մասին խոսում են, ինքը դրել շանտաժի խնդիր, ռազմական ճանապարհով շփման գծ փոփոխել եւ ներկայացնել համանախագաներին, որ տեսեք, ես կարող եմ լայնածավալ պատերազմ սկսել եւ վերցնել Ղարաբաղը, եթե որ դա չլինի, իսկ շահերից չի բխում համանախագաները, որ պատերազմ լինի այստեղ, եթե դա չլինի, ապա ես կսկսեմ այդ պատերազմը, բերեք ինձ առաջարկ, որը որտեղ Ղարաբաղը եւ տարածքները վերադարձում են ինձ, սա է ակնհայտ է, եւ նա պարտվել է, եւ դրա մասին նույնիսկ խոսում են իրանց էքսպերտները։ Հիմա ինչ վերաբերում է տարածքների մասին, ապա այո, մենք կործրել ենք տարածք, որտեղ որ ասենք թե տեղում հրամանատարները իրավիճակը սխալ են գնահատել, ժամանակին չեն բացահայտել, ապա այնտեղ ունեցել են կորուստներ, ինչի մասին նաև այն, ինչ որ դուք շատ լավ գիտեք, փոփոխություն եղավ պաշտպանության նախարարությունում եւ տակտիկական ուղակում հրամանատարները փոխվեցին, որոնք թույլ են տվել սխալներ։ Եվ երբ որ մենք խոսում ենք տարածքների մասին, այո, մենք կործրել ենք, բայց ռազմաքաղաքական առումով մենք շահել ենք։ Դրա համար ասենք, ինչի նկատի ունեք, երբ որ ասում եք։ Ես նկատի ունեմ, որ այն, որ մենք ապացուցեցինք, որ մեր բանակը մարդունակը, մեկ, ադրբեջանական բանակը, որը 6 տարվա ընթացքում 20 միլիարդ, 20-ից ավել միլիարդ փող ադրե բանակի վրա, իր այն սպառազինությունը առել ամեն ինչ, դա չի գործում, այ իրան ստրատեգիան չի գործում, մերը գործում է։ Պարոն Արսինյան, դառնանք սպառազինության ձեռքբերմանը, Ստոկհոլմում գործող միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտի այդ հեղինակավոր կազմակերպության գնահատականների համաձայն, նախորդ 5 տարիներին Ադրբեջանը 20 անգամ ավելի շատ սպառազինություն է ներգրել, քան Հայաստանը, այն որ սպառազինությունների գծով հավասարակշռությունը խախտված է, օրերս խոսեց նաև այդ մասին, ասաց նաև Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Սա լուրջ թիվ է եւ Հայաստանը ակնհայտ է, որ պետք է պատասխան գտնի այս թվին։ Դուք ինչ կարող եք ասել այս կապակցությամբ, Հայաստանը կկարողանա պատասխան գտնել այս տարբերությանը, եթե կկարողանա, ինչպես պետք է Հայաստանը պատասխան գտնի։ Ուրեմն առաջին պատերազմի ժամանակ 91-94 թվերի, ուրեմն Ադրբեջանը ունեցել է առավելություն զինամթերքի առումով 25 անգամ, ավիացիայի 60 անգամ, ուրեմն զրատեխնիկայի 5-6-7 անգամ տարբեր զինատեսակներից, այնպես որ այդ առավելությունները որևէ մի նշանակություն չունեն, եթե մենք խոսում ենք այդ քանակի մասին,
ես նորից եմ ուզում շեշտել, որ այո, Ադրբեջանը ունի առավելություններ որոշ զինատեսակներում, բայց ընդհանուր երբ որ մենք գնահատում ենք, ապա մեր զենքը ռազմավարական զենքը, որը ի վիճակի է ոչնչացնել ամբողջ պոտենցիալ Ադրբեջանի, ինչ Ադրբեջանը չունի, եւ բացի դրանից նա ի վիճակի չի դա օգտագործել Հայաստանի դեմ, այո, Ղարաբաղի դեմ նա կօգտագործի, բայց Հայաստանի դեմ չի կարող օգտագործել, ապա մենք ունենք այստեղ լրջագույն առավելություն։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք սպառազինության մասին, պետք է գնահատել ամբողջ ցանկը, սկսած տակտիկական ուղակից, ավարտված ռազմավարական։ Դուք կարծում եք, որ մի քանի Իսկանդերները կարող են իրավիճակ փոխել։ Մի քանի Իսկանդերը չի, մեկ, երկրորդը, բացի Իսկանդերներից կա Սկատ, եւ երրորդը։ Ուրեմն մենք անվտանգության համակարգում ենք եւ մենք ունենք ընդհանուր հակաօդային պաշտպանության համակարգ, որը գործում է օգտագործելով ամբողջ տվյալները, մենք ի վիճակի ենք տեսնել ամբողջ Ադրբեջանի տարածքը, ինչը չունի հնարավորություն Ադրբեջանը։ Պան Հարությունյան, սպառազինությունների մեծ մասը Ադրբեջանը ձեռք է բերել հենց մեր դաշնակիցներից, առաջին հերթին Ռուսաստանից։ Օրերս մոսկովյան հեղինակավոր Կոմերսանտ Պարբերական անգամ գրեց, որ պարզում է 2016 թվականին Ռուսաստանը շարունակել է Ադրբեջանին մատակարարել T-90S հա տանկեր, այսինքն մեր դաշնակիցը հենց պատերազմի տարում շարունակում էր հարձակողական սպառազինություն մատակարարել մեզ հետ պատերազմական վիճակում գտնվող երկիր։ Այս հանգամանք, այս փաստերը ինչ է կարծում, անցած մեկ տարվա ընթացքում ինչ-որ ազդեցություն ունեցան հայ-ռուսական հարաբերությունների, Հայաստան ՀԱԲԿ հարաբերությունների վրա, թե Հայաստանը, այսպես ասենք, բավարարված է այդ հարաբերություններով։ Ուրեմն, եթե բավարարված չլիներ, ապա քայլեր կաներ, որպեսի դուրս գալ այդ կազմակերպություններից, ինչ որ մեկ-մեկ հնչում է, բայց նորից եմ ասում, այստեղ ինձ էլ ասին, թե դուր չի գալիս, որ զենքը վաճառվում, ասենք թե Ռուսաստանի կողմից եւ ընդհանրապես Ադրբեջանի զենք են վաճառում, սա ունի իր կանոնները, իր դրամաբանությունը, ընդունում ենք թե ոչ, բայց այստեղ կան խնդիր, որը Ռուսաստանը լուծում է այլ ճանապարհով, եւ այդ ռազմատեխնիկական համագործակցությունը, ես ձեզ օրինակ բերեմ, նույն Ամերիկան զինում է եւ Կատարին, եւ Իսրայելին, եւ Եգիպտոսին, եւ այլ պետություններին, նույն Ռուսաստանը զինում է եւ Չինաստանին, եւ Հնդկաստանին, եւ այդպիսի օրինակներ բերեմ։ Ռազմատեխնիկական համագործակցությունը եղել է, կա ու կլինի, եւ դրա միջոցով պետությունները լուծում են իրենց խնդիրը ազդելու պետությունների եւ տարածաշրջանային քաղաքականությանը։ Ռուսաստանի դաշնակիցները չեն, Իսրայելը բանի դաշնակիցն է, չէ՞, Միացյալ Նահանգների, ասենք թե Կիպրոսում երկուսն էլ ՆԱՏՕ-ի անդամ պետություն են, Ամերիկան զինում է եւ Կիպրոսին, եւ Հունաստանին, եւ Թուրքիային։ Այսինքն դուք կարծում եք Հայաստանը չի կարող պատասխան գտնել, պատասխան տալ այս իրավիճակին։ Ինչ որ եղել է, ասենք թե հնչել են, եւ Նալբանդյանն է հայտարել դրա մասին, եւ նախագահ Սերսարքսյանն է հայտարել, կան այստեղ հարցեր, որոնք լուծվում են, ասենք թե այդ մակարդակով։ Պան Հարությունյան, ապրիլյան պատերազմից հետո Հայաստանի զինված ուժերում մասշտաբային փոփոխություններ տեղի ունեցան, պաշտոնը թողեց պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, վարչությունների պետեր, հետախուզության, սպառազինության կորպուսների հրամանատարները, ըստ էության կարող ենք ասել, անցած 1 տարվա ընթացքում ողջ հրամկազմը զինված ուժերի փոխվեց։ Մենք հիշում ենք, որ նախկինում բազմիցս հայտարարում էր, որ ինչքան կայացած են, ինչքան, հա, մեր զինված ուժերը համեմատած հատկապես պետական այլ կառույցների հետ։ Այս մասշտաբային փոփոխությունները ապրիլյան պատերազմից հետո ինչ են նշանակում։ Արդյոք մենք գործ ունենք զինված ուժերում համակարգային խնդիրների հետ, հետևաբար նման մասշտաբային փոփոխություններ տեղի ունեցան։ Այն ինչ որ ապրիլյան գործողությունները բացահայտեցին մի շարք թերություններ, բաց թողումներ, դա ակնհայտ է, եւ դուք շատ լավ ճիշտ նշեցիք, եղան պաշտոնակություններ բարձրաստիճան գեներալների, հրամանատարների, տարբեր ուղակի տակտիկական, մինչև նախարարների տեղակալների, այո, դա նրանքով բաց թողումներ են ունեցել, եւ դրա արդյունքում մենք ունեցել ենք նաեւ այդ կորուստները տարածքային մի փոքր, որը ինչ որ եղել է, ապա այո, ինչ վերաբերում է հետագա փոփոխությունների, դա մշտական գործընթաց է,
Եվ ստեղ ես որևէ արտարոզման չեմ տեսնում, կան ժամանակահատվածներ, կան խնդիրներ, եւ այդ խնդիրները լուծելու համար իրականացվում են կադրային փոփոխություններ։ Նման մասշտաբի փոփոխությունները ճգնաժամի մասին չեն խոսում։ Ոչ, ոչ։ Ճգնաժամը, գիտեք ինչ, ճգնաժամը կլիներ այն դեպքում, երբ որ ասենք թե հարցակումը հասներ իր նպատակներին։ Բայց այդտեղ նորից եմ ասում, ռազմաքաղաքական առումով հայկական կողմը շահելը, եւ տեսեք ինչ է կատարվում հիմա։ Համանախագաները ընդունել են Հայաստանի առաջարկները կախված իրավիճակի եւ բանակցությունների շարունակելու տեսանկյունից, դա մեխանիզմներ տեղադրելը, դա որպեսի երաշխիքներ լինի, որ Ադրբեջանը այլևս չի գնա այդ քայլերին, եւ համանախագաները դա ընդունել են։ Դա ամենամեծ ձեռբերումն է Հայաստանի կողմից, որը ցույց է տալիս, որ խախտում Ադրբեջանը, Ադրբեջանը կոնստրուկտիվ չի եւ Ադրբեջանը չի ուզում հարցի լուծմանը եւ ստատուս կվոն պահպանում է ինքը։ Վերջին հարցը, պարոն Հարությունյան, եթե փորձենք կանխատեսում անել, դուք ինչ եք սպասում, ինչ իրավիճակ է մեզ սպասվում առաջիկայում սահմանին։ Դե առաջինը ես ուզում եմ ասել, որ մենք պետք է հստակ հասկանանք, որ Ղարաբաղի հարցը մոտակա ժամանակներին լուծում չունի։ Ինչու՞։ Պատճառը մեկն է։ Հարցերը ո՞նց են լուծում հակամարտությունները, կամ կողմերը գալիս են համաձայնության, կամ մի կողմը հասնում է հաղթանակի, կամ միջազգային հանրությունը կամ տարբեր պետություններ կամ մի խումբ պետություններ ստիպում են կողմերին գնալ համաձայնության։ Այս երկու տարբերակը ստիպելու եւ լայնածավալ պատերազմով չի գործում, չի աշխատելու։ Իսկ ինչ վերաբերում է բանակցությունների տարբերակով, ապա Ադրբեջանը որևէ մի զիջման չի գնում։ Եթե հայկական կողմը ասում է, որ ես պատրաստ եմ կարգավիճակ տարածքների դիմաց, ապա Ադրբեջանը ասում է՝ ոչ, դա իմ հողերն է, Ղարաբաղը իմն է, տարածքները իմն է, բացի դրանից դեկտեմբերի 4-ին Տերտերում Իլխամ Ալիևը ունեցավ ելույթ եւ ասեց, որ Երևանը, Զանգեզուրը եւ Մեղրին մերն է եւ մենք կգանք այդտեղ։ Դուք փակուղային եք գնահատում այս իրավիճակը։ Ես չեմ գնահատում փակուղային։ Մենք մեր հարցերը լուծել ենք։ Ղարաբաղը այսօր դեֆակտո անկախ է, գործում է որպես պետություն, ուժեղանում է։ Մենք պատրաստ ենք բանակցային առումով տեսանկյունից զիջումների, Ադրբեջանը չի գնում։ Հիմա մեր խնդիրը մնում է ապահովել բանակի մարդունակությունը եւ ոնց որ դուք ասեցիք, այն բոլոր քայլերին, ինչ որ անում Ադրբեջանը, համապատասխան ասիմետրիկ պատասխաններ գտնել եւ ապահովել ռազմական բալանս։ Այնպես որ տուպիկ Ադրբեջանի համար, Հայաստանի համար որևէ մի տուպիկ չկա։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Դե շնորհակալ։